Բարև բոլորին, այսօր unboxing եմ անում այս ֆորմատով։ Պատվիրել ենք, վայ, այդպես կպցրած էր։ Պատվիրել ենք Lux դասի կոսմետիկ միջոցների մեկին մեկ քոփիները, երեխեք ջան։ Գիտեք, որ Անահիտը սիրում է բացառապես Lux դասի կոսմետիկ միջոցներ, չնայած որ ինքը սովորականներն է ունի, շատ շնորհակալություն։ Էսի շատ սիրում էր ստեղ, սպասի, բալես, մի րոպե։ Այստեղ, ահա, այսենց։ Չնայած որ սովորականներն է ունի, այնպես չի որ ինքը տենց շատ լկստված է, չնայած չէ, լկստված է։ Մի խոսքով, էս մեկին մեկ քոփիներն է, ես հույս ունեմ, որ իրանք ոչ մեկ, ինքը ոչ մեկ չի օգտագործի ու ամբողջը ինձ կտա։ Գնացինք։ Ես ասում ինքը վատառողջ է, չի ուզում կադր մտնի, ինքը ինձ նման աներեր չի էլի, որ ոնց պատահի կադր մտնի։ Ինքը սիրում է, որ իրան միշտ խնամված տեսնեն։ Գնացինք, երեխեք ջան։ Ինձ ոնց բաները։ Եվ այսպես, առաջինը, ինչ ձեռքս ընկնում է, այդ եմ խաղում։ MAC-ի Prime Fix։ Բախի է Prime գրած, ա։ Համել։ Ոչ, լավ։ Էսի make-up-ի ֆիքսատր ա։ Վերջում կասեմ որտեղից ենք պատվիրել, ավելի ճիշտ էջը կթողնեմ։ Արամ, չէ՞ ձեռքը։ Էս Benefit-ի, Benefit-ն է, չէ՞, Սիոն։ Հա, Benefit-ի տուշն է։ Եղեք շատ բարձր որակի են, որ մեկին մեկ։ Ոնց է խփում։ Լավն է, մեկին մեկ, երեխեք, անկեղծ ասեմ, էս որակի քոփիները ցավոք սրտի շատերը վաճառում են օրիգինալի տակ։ Ցավոք սրտի։ Ես Benefit-ը չգիտեմ։ Տեսեք։ Այս Benefit-ի տուշն է, հետո բոլորը հերթով կփորձարկեն, կտեսնեք։ Հիմա ես եմ։ Ես անում եմ։ Ես անում եմ։ Անի, ո՞նց ես դու։ Rare Beauty-ը։ Rare Beauty իր ամենասիրածն է այս երեխեք։ Որը ես ոչ այդ։ Rare Beauty-ից չէ, ոնց որ մի բան ունեի, ունեի։ Հիմա դե Բացել պետք է ցույց ինչ բան ես լսի unboxing անում, անկապ։ Նայեք։ Жидкий highlighter-ն է։ Տարբեր երանգների կար, մենք ընտրեցինք սա։ Ասեք։ Ինչ է շատ է լսի։ Շատ խիտ է, նայեք։ Չգիտեմ, շատ սիրուն է։ Ան, ես աչքերիս օրինակ կարամ քսեմ էսի որպես տենի։ Այն բանի նման։ Կեյթ Բոնդիսի նման է, որ քսում ենք։ Կեյթ Բոնդիսը որ կա, պալետկան։ Դե թող ես բացեմ, ցույց տամ։ Gucci-ի տոնալկա։ Որը դու քեզ 120, էս ինձ եմ վերցրել, 120 N-ն ա ոնց որ, երեխեք ջան։ Տեսեք։ Էս ոնց է։ Հաջորդը։ Tom Ford-ի Սպասեք, մի հատ ցույց տամ նոր։ Տեսեք, Tom Ford-ի շրթներ։ Բորդոն։ Ահա, որ շատ եմ սիրում։ Կարծես թե ինքը պետքա որ քիմիական, չէ, քիմիական չի։ Ասի դե վայ։ Մատվիչի, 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 պամադայի վրից ով է Ինչ անենք։ Թողնես, քսեմ։ Ինքը անշարտ ունի։ Տարբեր երանգներ կար։ Մենք գիտենք մատվի է, բայց այս ինձ սիրուն է։ Տուր, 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 տուր։ Երեխեք, էս ինչ որակով են, էս ինչ լավն են։ Բոզեք էսի։ Это мне։ Շատ սիրուն է կյանքը։ Հոտ քաշի ես։ Հոտը գալիս է, ասում է հոտ քաշի։ Դե աննորմալ է այս երեխեն։ Տեսեք, MAC-ի պուլյաներն են, Անահիտը այն որ պրям MAC-ի պուլյա եմ ուզում, MAC-ի պուլյա եմ ուզում։ Էսի ես բացեմ, էսի ես շատ եմ ուզում։ Ընդհանուր առմամբ մոտ 100,000 դրամի առևտուր ենք արել։ Այնպես է որ, հա, եթե էս հենց իսկական օրիգինալներ լիներ, երևի Ոչքի երեք անգամ գնի շատ կլներ, կլիներ, չէ, երևի։ ոչքի չլինի, բայց դե համենայն դեպս սա էլ էժան չի էլ, երեխեք ջան։ Դավայ, բաց։ Մա սենց ցույց տուր թող տեսնեն։ Սան ասում են պուլյա, MAC-ի։ Դե պուլյայի ֆորմայի է մամ։ Ռու Արևս, ցույց տուր էլի, վայ։ Ախր ստե դե։ Ջղայնացնում ես արդեն։ Հա, շե, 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 շե։ Ինձ չեն անում։ Այս սենց, ոյ, սին սիրուն ա։ Նայ, սենց են անում, տես այն, որ մարդիկ տեսնեն։ Այս սենց։ Ինչ Դուք նայեք հələ։ Հա։ Կարամ ես իմ ձեռքով անեմ։ Հիմա կփորձարկի գույնը, ձեզ ցույց կտամ։ Հələ։ Բեր առաջ էլի թող տեսնեն։ Վրշնա։ Էսի։ Էլի Gucci։ Սա հիմա է վերցրել։ Էսի Gucci-ի բրոնզերն է։ Տուր։ Տուր, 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 տուր։ Պասո։ Անի ինքը կարող է, էլի անի։ Տուր, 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 лишь бы տուր։ Какая-то техника։ Կյանքս կտաս, Совсем откройте։ ցույց տամ էլի, հա։ Վայ, տեսեք։ Այս սենց ինչ որ բան է։ Ու սենց բան։ Այս ռումյանոնը։ Բարվի գույնը։ Էս ինչ սիրուն է։ Էս իմն է։ Էլի Gucci։ Բացի բալե, սերտով սենց բացեմ, էլի։ 03 համարի էս է բրոնզերը։ Օ, ինչ սիրուն է։ Ոյ գժվելիք է։ Շատ որակով ա, երեխեք, շատ, молодцы, ընտիր կոպի է։ Իսկապես под оригинал։ Իսկապես под оригинал։ Ռոկի։ Всё, խելագարվեցի։ Չէ, ամբողջը պետք է սիրուն փորձարկեմ։ No, no, ոչ։ Նա, ես էս սիրում։ Էս ինձ, էս ինձ։ Էդի բանն է, Էս փորձ։ Էս ինձ։ Rare Beauty-ն է։ Rare Beauty-ի չոր highlighter-ն է։ Էն մեկը ինձ կտաս են Հա, ժպիտի։ չէ։ Հա։ Նայեք, Դու ջերը ինչ։ Rare Beauty։ Կարում ես։ Ես բացեմ, այնտեղ տեսնեն, էլի, հա, սիրտս։ Ինչ այն խելոք ա երեխեն։ Ինքը տենց ա, որ կոսմետիկա տեսնում, կորցնում այն բան։ Նայ, չկպես դրան։ Երեխեք, ես պրոստը պետք է հետո լույսով ձեզ ցույց տամ, որ հասկանաք ինչի մասին է խոսքը, այն մի հատ արի։ Չէ, չէ, չէ։ Այն, այն ազիշ։ Չէ, բայց էսի հետո պետք է սիրուն նկարել։ Հա, բայց Տարբեր երանգներ էլի կա։ Եվ վերջինը, Tom Ford-ի, էս էլ եմ ինձ վերցրել։ Տեսեք։ Օ, շատ սիրուն է։ Կյանք եմ Պուլյան ուղի չընկնի, էլի։ Պուլյան կարամ ինձ։ Կարաս, իհարկե։ Տեսնենք սա։ Նայեք ինչ արվեստ է։ Հակառակից բաց։ Նայեք։ Պսի, պսի։ Էսի կոնտուրինգ ա, Էսի պրոզրաշի բան, կամ պուդրա է, կամ պրայմեր է։ Յուղային ա։ Տեսեք, չգիտեմ ինչ ա։ Shade and Illuminate Contour Duo։ Յանի հասկացա ինչ է։ Հասկացա։ Երեխեք, ինքան ուրախ Դուր եմ։ լինում մի հատ այն։ Բոմբա սաղ։ Կթողնեմ էջը, որտեղից որ պատվիրել ենք, երեխեք ջան, այսենց աղջիկա։ Շատ որակով ապրանքներ է իսկապես ներմուծում, այնպես որ եթե դուք ուզում եք լյուքս դասի կոսմետիկ միջոցների մեկին մեկ կոպիները, երեխեք, հաստատ կարաք իրան գրեք, էջը կթողնեմ Instagram-ի, գրեք տեսնեմ, որը հավանեցիք, գրեք տեսնեմ ունեք սրանց օրիգինալները, ատենց, մեկ է գրեք տեսնեմ ոնց եք, ինչ կա չկա, էլի են հին տներն եք։